Նոյեմբերի 20-ին գնդապետ Հրայր Թևոսյանի հրամանատարությամբ գործող զորամասի վաշտերից մեկի ներգրավմամբ անցկացվեց մարտական հրաձգությամբ մարտավարական զորավարժություն, որի նպատակն էր կատարելագործել ընդգրկված ուժերի մարտական ներդաշնակման մակարդակը, մարտական պատրաստականության բարձր աստիճանների բերման պլանների իրատեսությունն ու զորքերին առաջադրված մարտական խնդիրների կատարման արդյունավետություն։ Զորավարժության ցուցադրական պատմունքներից մեկի ընթացքում հատուկ ուշադրություն դարձվեց ցինցարայողների բարոյահոգեբանական դաստիարակությանը։ Դրան էր նպատակահովված ծավալված ուսումնական կետերում ցուցադրված անձնակազմի բարոյահոգեբանական ապահովումը եւ մարտի նախապատրաստումը թեմայով անցկացված գործնական պարապմունքը։ Ցուցադրել են գործնական պարապմունք, շեշտվածությունը դրել ենք մեկ բաղադրիչի վրա հոգեբանական աշխատանքներից, հոգեբանական արգելագոտ ու հաղթահարումը, որտեղ անձնակազմը հաղթահարելով արգելագոտին հաղթահարում են վախը, զզվանքը, օտարությունը։ Հաջորդ էլեմենտը, որ ազնակազմը ձերքաբերում, դա լսողությունն է, որտեղ որ սլոսների, կարակոսների, պայթունների տակ ազնակազմը շարժում է առաջ։ Իրանց մոտ ձևավորում է կոպվածություն, հոգեբանորեն պատրաստում են և արդյունքում ունենում ենք մարտին պատրաստ զինվոր։ Մարտավարական զորավարժությունների ընթացքում խաղարկվեցին ինչպես պաշտպանողական, այնպես էլ հարձակողական գործողություններ, ինչը ստորաբաժանումների մարտունակությունը կատարելագործելու հնարավորություն ընձեռեց։ Ինչ վերաբերում է մարտական հրաձգության պաշտային մարտավարական զորավարժությունների վերջնական արդյունքներին, ապա այն կգնահատվի բոլոր տվյալների մանրակրկիտ ուսումնասիրմամբ ու իրականացված գործողությունների համադրմամբ։